Բողոքների քննարկումը շարունակվում է դատականիստերի քաղաքական ձևոցով ներկայացել դատականիստին։ Դատականիստին ներկայացել են Մեղադրյալ Միքայել Աջապարյանը, պաշտպաններ Զորաբյանը, Ամալոյանը, Ալթունիսը, Ֆարմալյանը, Սարգսյանը, Մարային մեղադրողներ Հարությունյանը և Նավարյանը։ Շատ լավ, հիշեցնեմ, որ նախորդ դատականիստին լսեցին պաշտպանական կողմից ներկայացված միջնորդության վերաբերյալ կողմերի դիրքորոշումները, այնուհետև դատականիստը հետաձգվեց աշխատանքային խորհրդարանի պատճառով։ Միջնորդության կապակցությամբ դիրքորոշումները կողմերը։ Ոչ, պնդում ենք։ Նման պայմաններին դատանը լսելով կողմերի դիրքորոշումները որոշում է Մեղադրյալ Գևորգ Միքայել Արտաշեսի Աջապարյանի, Ժայռի պաշտպանը Ռոման Ահարոնյանի, Արա Զորաբյանի, Եղեմ Սարգսյանի, Հարութ Ալթունիսի և Մարինե Ֆարմանյանի կողմից ներկայացված խաղաղ միջոցի փոփոխման մասին միջնորդություն բավարարել։ Մեղադրյալ Գևորգ Միքայել Արտաշեսի Աջապարյանի նկատմամբ կիրառված խաղաղ միջոց կալանքը փոխել և նրա նկատմամբ որպես այժմյանքային խաղաղ միջոցներ համակցված կիրառել տնային կալանքը բնակության հասցեն քաղաքի շահի փողոցի 6, իսկ բժշկական հաստատություն ստացիոնար բուժու մասնիկ պայմաններում տվյալ բժշկական հաստատություն և բացակայելու արգելք։ Տնային կալանքի ժամկետի սկիզբը հաշվարկել Մեղադրյալ Գևորգ Միքայել Արտաշեսի Աջապարյանին փաստացի հաշվառող վերստի պահից։ Խաղաղ միջոց տնային կալանքի գործունեության ընթացքում արգելել Մեղադրյալի շփում ունենալ բնակության վայրում հյուրընկալել այլ անձանց, նրանց հետ ունենալ նամակագրություն, հեռախոսային խոսակցություններ օգնել արտադրության այդ ձևերից։ Նշված սահմանափակումները չեն վերաբերում Մեղադրյալի մերձավոր ազգականներին, պաշտպաններին, Շիրակի թեմի հոգևոր դասի 1 ծառայողի և վարչատնտեսական մասի 1 աշխատակցի։ Անհրաժեշտության դեպքում Մեղադրյալի առողջական վիճակի նկատմամբ հսկողություն իրականացնել բժշկական անձնակազմին, ինչպես նաև շտապ բժշկական օգնություն, իրավապահ մարմիններ կամ արտակարգ իրավիճակներում փրկարարություն կանչելու կամ վերահսկողություն իրականացնել մարմինի կապ հաստատելու դեպքի վրա, իսկ այդպիսի դեպքում այդ մասին անապահ տեղեկացնել վերահսկողություն իրականացնող մարմինին։ Տնային կալանք խաղաղ միջոցի կատարումը և սահմանափակումների պահպանման նկատմամբ վերահսկողությունը հանձնարարել է Արտադրության նախարարության պրոբացիայի ծառայություն։